Աջարաբեթի Գանձարանը բացում է իր դռները 20 հազար 10 միլիոն դրամի ամսում։ 300 լրիվ նոր iPhone 12 ու մասնաճաշին 300 միլիոն ակնթարթային քեշից։ Արի, ու որական շահելու 1 շանսը ստացիր անվճար։ ajarabet.com միշտ ստացիր ավելին։ Բարև ձեզ, 24 TV-ն շարունակում է իր աշխատանքը, և այսօր հյուրընկալել ենք Հայաստան գործակցության նախագահ Արթուր Վազենյանին, ում եւս իր ողջունում ենք։ Բարև ձեզ։ Գործակցության հաբերն ընդնելու համար, որը Վազենյանը պատերազմից հետո առաջին անգամ կայացավ կառավարության նիս ինչտո պարույցում ստացակ։ Իհեթեվ եկած եկա, չեմ հետևել, որտեվ իրականում հետաքրքր չի արդեն։ Չեմ կարևորում այդ այդ կարույցի աշխատանքը Հայաստան կազմով։ Ինչտեղ հաճույքն ա պատճառում ընդհանրապես նայել, տեսնել եւ լսել այդ խմբակի ցանկացած հանրային դրսեւորում։ Հետևաբար ես համարում եմ, որ այս իշխանությունը այլևս գույություն չունի։ Մենք Նիկոլ Փաշինյանն ազգանոց վարչապետ Հայաստանում ճուն ենք։ Այդու ամերկանյանի լուսագրավ հայտարարություններ հնչեցին։ Դե յուրը առնվազն շարունակում են վերոնշալ անձինք եւ ինչպես դու քորակիցիկ խմբակը կառավարել մեր երկիրը, მე չմերում եմ։ Ժողովրդին պետք է հասու լինի ճշմարտությունը եւ որոշումներ կայացնելու հնարավորությունը ունենա։ Ասացեք, խնդրեմ, ո՞ր ճշմարտության մասին է խոսում Փաշինյանը եւ ի՞նչ որոշումներ կայացնելու մասին է Բակնարկո։ Ինենք ապրում են իրենց իրենց իրականության մեջ, որտեղ ունեն իրենց ճշմարտությունը։ Այս ճշմարտությունը իրականում դա ստերի մի ամբողջ پارک է, դա կեղծի քի մի ամբողջ ընդհանրություն է, որ իրեն ներկայացնում են որպես ճշմարտություն, անընդհատ փորձելով մոլորեցամ մեջ գցել դյուրահավատ եւ միամիտ մեր քաղաքացիներին։ Верջեն գոն երկուս ու կես տարվա նրանց կործունեությունը ցույց տվեց, որ նրանց որևէ բառին չի կարելի հավատալ։ Այսինքն նրանց խոսքի էության բնույթի եւ տեսակի մեջ ամեն ինչ կեղծ է իրեն կերծեն, հասկանում եք։ Հետևաբար, չգիտեմ թե ինչ ճշմարտության մասին է խոսքը եւ եթե իրանք իրականում հավատում են, որ ժողովուրդը պետք է իմանա ճշմարտությունը, ապա իրենք ոչ միայն Հայաստանի այլ կառավարության շենքից չեն չենք կարող փախնել, եթե ժողովուրդը իմանա ամբողջ ճշմարտությունը։ Իսկ այս որոշումների մասին ես չգիտեմ, ժողովուրդը եթե որոշում կայացնում, դա լինում է բացառապես ինտերական գործընթացների ժամանակ։ Ժողովրդի մի դեպքում է մասնակցում որոշումների կայացմանը, դա կամ ընտրություններ կամ հնարակվի։ Որևէ այլ տեղ ժողովրդի ընտրություն կը որոշում կայացնելու իրավասություն եւ հնարավորություն, ես չունեմ, ես չգիտեմ։ Հետո նախ պետք է հասկանալ, թե իրենք ինչի նկատի ունեն ժողովուրդը ասելով։ Հայաստանի Հանրապետության Ժողովրդը այլևս չի ընդունում Նիկոլ Փաշինյանին որպես վարչապետ նա ելևս բերժված նա դավաճան է պետական դավաճան է իսկ այս դեպքում ներանել որտեղაც ես որ ես ներկայացրեցի հաղորդում հանցագործության մասին քրական օրենսգրքի 299 հոդվածով պետական դավաճանություն ներկայացեցի գործողությունների տեղեկատվության հայտարարությունների իրադարձությունների մի ամբողջ շղթա որոնց ժամանակակրական համակցությունը հังկեստում է մի եզրակացություն, որտեղի ունեցել է պետական դավաճանություն։ Մի խումբ անձանց կողմից նախնական համաձայնության գալով, ոսկը գնում է բարձրաստիճան պաշտոնատար անձանց մասին։ Հետևաբար, իմ խոսքերը, որ նա դավաճան է, դա քաղաքական չի, դա իրավական եւ քրեական իրավական որակում է։ Ես ներկայացրել եմ հաղորդում, որպես իրավաբան մասնագետ, ներկայացել եմ պետական դավաճանության մասին հաղորդում եւ ակնկալում եմ դատախազությունից իրավունքի դա աշтуմ եւ ወれձրության սահմաններում հետագա գործողություններ քրական գործի հարուցում եւ ապա ամբողջական լրիվ եւ բազմակողմանի նախաքննություն։ Մասնագիտորեն ինչ ընթացակարգ է ընդդրում այս։ Դատախազությունը պետք է տասնօրեայ ժամկետում քննության առնի հաղորդումա-հացա-գործամասը եւ որոշում կայացնի։ Երեք որոշումներից մեկը՝ դա կամ հարցումը քրական գործ կամ ուղարկում է դա ըստ դատության կամ մերժում է քրական գործ հարուցելու մասին որոշում էք քաղաքականություն եք։ Այս պահին դժվար է ասել, որովհետեւ կարծես թե միտում է նկատվում անցած 2.5 տարվա ընթացքում ռեհաբիլիտացիայի գնալու պետական ծառայողների մոտ։ Դե ոչ միք չի ցանկանում մաս դառնալ եւ հանցագից լինել այս պատմական մասշտաբի պետական հանցագործության եւ յուրաքանչյուր գործողություն, որը Գլինի օրենքից եւ իրավunքից դուրս հատկապես իրավապահ համակարգի մասին է խոսքը եւ նպատակ ունենա օժանդակել ու հանցագործության բարտակման ինչպես նաեւ այս իշխանությունների 1 օր ավել իշխանություն մնալուն, բայց դա համարবি հանցակցություն կամ գոնե անգործությունով quam ես գուցե արդեն կոնկրետ գործողություններով հանցագից դառնալ այս իշխանության կողմից իհաշամ կատարված բոլոր հանցագործություններին։ Նոր կաբինետա ձևավորվում ձեր խոսքերի հետ հաշվի չկա։ Նոր ես նոր կաբինետը այդտեղ չեմ տեսնում, ակերս ասած, առասարակ կաբինետ չեմ տեսնում սկսայ հետ կասկանը մեկ եթե որ երբ որ առաքիչի նշանակում են էկոնոմիկայի նախարար հաջողակ բիզնեսմենի փաթե հաջողակ ես գիտեմ որin կամեն անհաջողակ բիզնեսներից բիզնեսմեններից մեկնա ու թեթև ձեռքով سنնկացվել են խոշոր շատ մեծ ընկերություններ հետեւաբար ես телейակեմ գիտեմ տվյալ սուբյեկտի անցած բիզնես ճանապարհը լավ գիտեմ մի վիճ հոգեվիճակի բնույթի եւ տեսակը դա ուղղակի հարկական պետականության խայտառակությունն է ինչպես նաև արտակին գործերի նախարարը այս երկրի ծաննապարը նրա նրա գիցը նրա այսօրվա հայտարարությունը դուք հասկանում եք ոչ կարող է արժանապատիվ հայ մարտը մեղադրել բանակի պարտության մեջ ասելով որ դիվանագիտությունը ճիշտ է աշխատել Ես չգիտեմ, դա ասենք մարդ, ինչով պետք է մտածի, որ իր կյանքը զոհած զինվորին եւ իր ամբողջ ռեսուրսով հայրենիքի պաշտպանությանը լծված հայկական բանակի զինված ուժերին մեղադրի պատերազմը բարտվելու մեջ։ Դա մarras ինչ աստիճանի պետք է հասցնի կամ կարիերայի այդ աշտոնամոլության մինչ զանկածած արժեքների եւ իդեալների votes-ն հատակ տալու միջոցով աշտոն ունենալու մի քանի օր ավել աշտոնավարելու դավիթ չհասկանում բարոյականություն ասած առասարակ պեղունի է համակարգը ձեր դրդական հրուստայտողների նիշեցնենք որ հայաստանի արտգործնախարար արա այվազյան եթե չէ այսօր հայտարարել է մեջբերում դիվարագության մեջ ցախողում չեն կունեցել ռազմադաշտում են ունեցել այս նաեւ այսինքն խոսում բառով։ Ինչ ասեմ, ախ, տեսեք, ես մի քանի անգամ պատերազմի ընթացքում ճանայաց որ գրակնություն էր հաստատված, որոնք քրյական մեղադրանքների եւ բարձր դուգանքների սпарնալիկով մի քանի անգամ փորձեցի, այսպես վերլուծական եւ խորհրդատվական հարցության վրա իշխանությունների տալ ուղցun, որ գրեցի մի քանի անգամ եկել է պայմանավորվելու եւ հաղթելու ժամանակակը։ Այսինքն մեծ մեծ զինված ուժերը իրենց արժե դրված մարտական առաջադրանքը կատարել են գրեթե կատարյալ։ Այսինքն նրանք տապալել են Ադրբեջանի, Թուրքիայի եւ Սիրիացի վարսկանահաբեկիշների ծրագիրը, գլիցկրիկով հասնել հայկական երկրորդ պետականության պետության կորցաման։ Այսինքն հարգվել կապիտուլյացիա։ Միջդերևել զինված ուժերը կարծես թե դա ցույց են տվել, խափանվել է այդ ծրագիրը։ 7-ից 10 օր հետո այլևս պատերազմը մեរ չէր բատերас մարդ են ձերբ գերեց աշխարհական բնույթ արդեն սկսեցին ակտիվորեն տեղաշարսի կն շարժվել Իրանը Ռուսաստանը Թուրքիան Թուրքեն առաջնորդանից է եղել եւ այստեղ շահերի ինվենտարիզացիայի եւ այս շահերի համադրման արդյունքում հնարավոր էր իրականում հաստնել այդ իրավիճակում հայկական կողմի համար բարենպաստ լուծման միջդեռ մենք տեսանք որ իր հետ հատկապես այսօրվա այս իշխանությունը զավթած այդ մարտու հետ որևէ մեկը չի պատրաստվում պայմանավորվել։ Դուք պարտպատճառով, նա ունակ չի պայմանավորվելու։ Նրանք հնարավոր չի ինչ-որ մի հարցով պայմանավորվել։ Հասկանում եք, Ստախոսի դիկ, հետ, Ստախոսի հետ հնարավոր չի պայման, չէ, խոսքը գնում է երկարաժամկետ ռազմագիտական պայմանավորվածությունների, այսիկա ռազմաբարական գործընկերության ճurchանակներում Հայաստանի եւ Ռուսաստանի համատեղ գործողությունների երկարաժամկետ պլանավորման տեսակետից und ham ene petker petker artakin khagakan dashtum tsutsaberel razmakan divanagitutsyan metshenark yev vor i artyunkom kareli er gon e kangnesnel paterazma mes ama shahaykan vichakum 5 or 6 sor 10 or heto vorus k khusapheink anaseli yev ahavor tsavot taratskayin korusnerits yev mikhan yankam aveli tsavot bazma 1000 martkayin korusnerits imkhali patgamavor առանցն էլ ասեմ, ովանեսի գիթյանը խորհրդ է տալիս շոկտագորցել պողազինյան կապիտուլացիա բառը, որը ասնար գույություն չունի։ Գիտեք, եկեք խորհուրդ կտամ մի բան, մեր ծրույցը մակուր պահենք։ Եվ այտիշ կան հարա որը այդ ոնց ասեմ, ուտիշ وراقում տամ այդ պետական դավաճանության հանցագից ոչինչ չներկայացնող սուբյեկտների մասնիկը չխոսենք մեր ծրույցը։ Այդ մարտիկ օրինքները ընդունում ասում եմ, որ ես եւ դուք ապրում ենք, պարոն ազինյան։ Դա մեր ողբելգությունն է։ Դամիտ պետական ողբերգությունն է։ Տեևաբար ես չեմ պատրաստվում մեկնաբանել ձեր կողմից ասած սուբյեկտի որևէ միտք։ Միտքը դժվար է գտնել, բայց դուք իրավաբան եք, ռազմական դրությունը պետք է մնա, թե ոչ։ Հենց հիմա քննարկվում է ռազմական դրության պահպանումը բխում է բացառապես իշխանության շահերից զսպելու քաղաքական դիմումության գործողություններա։ Որիշ որևէ նպատակ ռազմական դրությունը այս բան չի հետապնդում, եւ առհասարակ։ Լեռնային Ղարաբաղի առաջին պատերազմի ժամանակ ռազմական դրություն չկար Հայաստան։ Գործում էր քաղաքական ամբողջ կանքը։ Եվ միգուցե դա էր, պատճառը որ մենք կարողացանք պատերազմը հաղթել։ Ապրիլյան պատերազմի ժամանակ իվս չեղը ռազմական դրություն։ Հիշու՞մ եք, նորից էլի, այս իշխանությունը պատերազմի առաջին օրը հայտարարեց ռազմական դրություն եւ ամիջապես գրակնություն ուծրեցին։ Եվ պետական կարոշչա մեխենայով միասնական տեղեկատվական կենտրոնով ստերով ու կերտիկներով 44 օր quiera գրեցի մեզ բոլորիս։ Հələ որևէ մեկը ཐོց փորձեր հակառակ մանասր։ Ես մի քանի անգամ ասացի արհելի տարածքային կորուստ մեկ անգամ, ընդ որում հողում անելով հարաբերականած կարտեզի վրա, խորհրդարանում իբրևս կա այդպիսի մի սուբյեկտ, որը որըի աշտոնն է ինչ որ վերջերս նշանակված ապրիլյան հանձնաժողովի նախագահը որ իրենք ցույց տվես vorakumներ, խայտարակություն է սա, իմ անունը նույնիսկ տալով, որ պետք է քրեական պատասխանատվության ենթարկել։ Են եւ հասկանում եք, այսինքն, այս մարտիկ իրենք իրենք ծրագրավորված, նպատակով, հետևողական բերեցին հաստրեցին այս վիճակի։ Եվ այդ ռազմական դրութիան գրակնության պայմանը բացառապես եղել է ցույլ չտալ հասարակությանը տրամադրել իրականում օբյեկտիվ եւ ճիշտ եղեկատվություն։ Այդ մասին նաեւ խոսեց պաշտպանության նախարարության վերահսկողության ծառայության նախին պետը գեներալ Գնդապետը Մոսես Հակոբյանը, որ պատերազմային ժամանակ սովորաբար տրամադրվում է 30% սուտ, որը պետք է բխում է ազգային անվտանգության շահերից, որը իսկ նախ խոճապի եւ երկրորդը պետք է կազմակերպված լինի, չէ՞ դրամադրել մարդկանց այդ տեղեկատվությունը, որը կհանգեցնի մոբիլիզացիային, հասարակության առավելագույն ներուժի կոսոլիդացման։ Էս դեր գործունենք 100% ստի հետ։ 100% սուտ, հասկանում եք դուք։ Այսինքն իրենք մեզ տրամադրում են 100% սուտ տեղեկատվություն։ Ես իմանալով իրականությունը, իրավունք չունեի այդ մասը խոսել։ Այսինքն ես ծրագրված դավաճան եմ։ Միան նշանակ։ Այսինքն ես իմանալով իրականությունը, ոչ թե վախենում եք, կարող ենք դուկանեն։ Դուկանք ես չեմ վախենում։ Ես վախենում եի դառնալ մարդկանց աչքում զevalացած ինչ-որ մի կերպor, ով որ գնում է հաղթելուենք այդ hashtag-ին տրամաբանությանը հակառակ։ Այսինքն դու ես, ես դից 100% կարող հังգարիի հաղթանակին, հասկանու եք դա ինչա նշանակում օդեոբար մենք զուսպ էինք մենք փորձում էինք չխանգարել փորձում էինք առավելագույնս գտնվել գործող օրենսդրության դաշտում ընդդիմություն հատկապես եւ մեկ հայաստան քուսակցության մեր մեր ինժեներները չէին ու չէին խանգարում հասկանաք ինչ են ուզում ես մարդիկ որտե վերջում բարձար ծավ ինչ են ուզում վերեցին հաստրեցին նրան որ մայիսի 9-ին նոեմբերի 9-ին ադրբեջանի դրոշի օրը շուշիում այդ դրոշը բարձանա որ հագիստ խղճով գնան, ստորագրեն կապիտուլացիա համաձայններ։ Դեսամը ո՞րս է լավ, հիմա պարտվել ենք կապիտուլացիա, բացահասական փաստաթուղթա, ինչպես որակում ենք ինքայլից որոշմարտիկ։ Ստորագրվել է, հիմա process-ը տեղի ունենում, տեղը հանման, տարածքների հանձնման, ո՞նց է վերահսկվում այդ գործընթացը։ Լավ, ըստ կետ-կետերի պետքա ռազմագերիներ փոխանակել։ Հայաստանի կողմից այն չի վերերասվում։ Հայաստանը խոսում է, մենք հին մի քանի օրից պիտի քաշաթաղնել անձնենք։ Կառավարությանը։ Հայաստանի Հանրապետությունը այդ համազգային ըկիտերի իրականացման ուղի մասնակցում է բացառապես ուժերը այդ տարածներից դուրս բերելու mass-ով։ Մնացած mass-ով Նիկոլ Փաշինյանը եւ իր կառավարության խմբակը, դախ խմբակը հելավը ցինում է եղել այդ մասինն է իրականում, նրանք բարոյական իրավոք ունեն, ինչ որ բանի մասին խոսել կամ ինչ որ պահանջներ կայացնել։ Տեսնում եք 44 օր ծաղրում են նիկոլ պաշտուններ բիջանո նախագահի մակարդակով անznակաբ վիրավորանքներով ինձ որպես հայաստանի քաղաքացի շատ վիրավորական է դա իսկ ինչա մեկ պատասխան լսել եք ալիևի հաստեն ոչ եւ ալևի չեք էլ լսելու հետո նա իրավունք չունի պատասխանել ալիևին ասենքան ենաստիճանի ողնաշարը կոտրած ենաստիճանի ստորասրած վիճակում է գտնվում այսօր մեր պետության դեյուրե այդ պաշտոնը առայժմ զավթած Ազնավորությունը որն է իրավունք ունի ասելու, որ մենք ղերիներ ունենք այնտեղ, որ մենք անետ կորացներ ունենք այնտեղ, որ միինչև ձորքերը դուրս բերում է, են, եկեք առաջ նայtsանոզ բաղովենք, ասվելի մართասիրական է, ասվելի կարևոր է։ Ամենուր հնարավորակում ենք կադրեր, ինչպես են ծաղրի ընթարկումը, սիմֆոնին, խոշտանգում, առմարտական վերաբերմունքի արժանացում։ Լի պաշտոնը բարոյապես չէ, դեյուր է պաշտավոր է սա։ Չի կարող, չէ, դեյուրը դու պարտավոր ես, բայց դու չունես դրա հնարավորությունը, քեզ չեն տալի այդ հնարավոր սկզբում դուք եզրես ոչինչ չես ներկայացնում, որ պիսի հատակ իրավունք ունես բաժն ներկայացնես։ Հասկանում եք ու այսօր ինքը այդ ամեն ինչ իմանալով, որ ինքը մատը մատին չի տալիս այդ գերիների խնդիրը լուծելու համար, հավակում եմ այսպես անդ -այ կորած զինվորների առասպտներն եւ ասում որ մենք ամեն ինչ ամեն ջանք գործադրում ենք։ G1 գերի կարողացել են վերադառնալ ես ընթացքում։ Կարողացել են գոնե թիվ ունենք, թե քանի գերիա գտնում Ադրբեջանում ինչու՞ <imek> մեկը կարեց ասի կա մարմին կոմպետենտ որ զբաղվում է այդ գործով հա <imek> ան այդ կորածների մասով կոնկրետ թիվ ունենք ես ավելի վտանգավոր բան ասեմ շուշին հանձնելու ժամանակ տեղեկացրել է կամավորներին որոնք դե կյանքի մաղան կռիվեն տալի որ տեղ մի կռվեք շուշին տված այլևս գիտե քանի 100 մարդ ասով է շուշում այդ ընթացքում ի՞նչ դրամատիոն ո՞վ պետք է խոսա Եթե որ մարդիկ էներգիայով լցված գնում են Շուշին պաշտպանելու ոչ մեկ իրան չեր ասում շորտ մի գնացեք այնտեղ կանոնավոր բանակ չկա նրանք չեն ասում որ այդ քաղաքը այլևս հանձնած է հետո ինքը խոստովանեց որ ցանկացած ելքի պարագայում Շուշին պետք է առած մարտերի հանձնվեր եւ անմիջապես ստացավ ապտակ եւ հայաստանի ներսում եւ հայաստանից դուրս ԱԳՆ-ն ասել է որ եթեև է Շուշին չկննարկվեր չի եղե բանակցությունների մեջ հանձնելու հարց, նայեք խոսես պուտինը դրա մասին ու դա միայն այս պատերազմի ընթացքում այդ հարցը առաջացել։ Ինչի այդ հարցը այս պատերազմի ընթացքում առաջացել։ Երբ որ ամսի 19-ին կամ 20-ին եղել է առաջարկություն կանգնացնել ռազմական գործողությունները։ Ոնեք այդ հարցի պատասխանը։ Ես դա պետք է բարձր քրական գործով նախաքննություն։ Այսինքն ի՞նչ է նշանակում։ Ձեզ առաջարկում են ասում են որ պետք է եկեք հիմա կանգնացնենք գոնե այս կորուստներով ֆիքսենք։ Կոնե այս տարածքի վրա ունենանք մեր իրավասությունը, խաղապաները վամբրագրանք խաղաղությունը եւ Հայաստանը մերժում է։ Գիտեք ինչա ասեմ։ Մեր մոտ Հայաստանում ՀԿԿ-ն շահին հակառակա, որ سوشի վերադառնա փաստականներ։ Չէ, իրանց պետք է որ سوشի բանակ մտներ ադրբեջանական, որովհետեւ հեքական վերահսկողությունից դուրս գտնվի։ Ես նաեւ խորը կասկածներ ունեմ, որ եթե Ռուսաստանը չճնշեր նոեմբերի 9-ի պայմանագիրը առումով, Մի՞չե՞ ստեփանակերտը չհանձնեն չէին ամաձանվելու։ Հ스կանում եք ո՞մ մասին է խոսքը։ Հ스կանում եք ո՞վ են սրանք։ Փողոզինյան այդ ամենային իվ ռուսական 10 հին կավաց հասարակություն Փաշինյանը նշեց հետեւյալը. մեջբերումն կան երկհաղակական լարվածություն, բայց ընդդմության պահանջ ժանրության մեջ մեծ մասը ճիշտ ողջ չի խոսքը։ Իրամբոս գիտակցական կյանքը փողոցներում աշկածրած է փողոց բնույթով փողոցային լինելով, այս մարտուհի համար քաղաքական պրոցեսները որոշվում են հանրավակի վայրում գտնվող Ոscalը դժգոհությունը ինքը բացառապես կնայատում է երկու առաջին թե հանրավկին ինչքա մարդ է մասնակցում եւ երկրորդը թե Facebook-ում քանի օկիա լայք կամ դիսլայք դал էս ոք achar ոնց ոնց մեր ժողովրդին բացատրենք որ այս մարդ այս խմբակը որևէ առնչություն չունի պետության կառավարման հետ։ Որս խմբակը հատուկ ներդրված է եղել Հայաստանում Արցախը ադրբեջանի հասնելու նպատակով որը մենք կռիվ ենք անում ասում ենք որ պետք է հիմա հրաժարական տասախա դա դա ոչ մի կանոնի մեջ չի տեղավորվում ամաշխարհային քաղաքական մարդկային բարոյական որևէ կանոնի մեջ չի տեղավորվում գնաս այդպիսի խայտառակ ակտի ստորագրման ժողովրդի թիկունքում թակուն առանց դրա մասին ասելու առանց նախագահի հետ խորհրդակցելու առանց քաղաքական թիմի հետ քննարկելու գնաս այդպիսի կապիտուլացիաի եւ հետո դեռ իրավունք ես վերապահես ոչ մի այն հրաժարական չտաս Ադեր նիմանել մունադ գազ մարդկանց վրա ասես թե հիմա ի՞նչ հայաղի, է եղել քրիբեր դեզ հիմա չեղավ չստացվեց չեղ, ի՞նչ անենք հիմա հասկանում եք ովքենրանք դուք հասկանում եք ու մենք հանձնեմ մեր եկիչակատագիրը ու մենք տվեն եկիչակատագիրը երբոր 20 թվականի հունիսից արդեն սկսեցին Թուրքիայից տեղափոխել բայրակթառները ի՞նչ արվեց այդ ուղությամբ որևէ գործողություն արվեց թե ոչ հակաթային պաշտպանության համակարգի արդյոք անածպես թե ոչ սելֆի ենք անում այ� սու 30-ների հետ գորը ճուներ իր հետ իր ռազմամթևքը դարտերները մեր քաղաքական կյանքից ցույցի չփողոցտը փողոցով եկել է Փաշյանը իմանալ փողոցից է ազդակներ վերցնում փողոցում ձերան հանրահավաքներին կամ ընդդիմության շատ մարդ չկա հետևաբար եթե դա համարում եմ շատ բնական շատ բնական որովհետև այսօր մեր հասարակությունը գտնվում է շոկի մեջ իրականում շոկային է իրավիճակը եւ այսօր դի մեծ մասը դեռ չի հասկացել թե իրականում ինչ է տեղի ունեցել դեկ այդ դոզանը 44 օրով այդ հաղթելու ենքի դոզան ինք ամեն դեպքում ենթագիտակցական մակարդակում մնում ան, հաղ, ունեն, որ պոխվելու, որ են, պոխվելու, Եվ, են որ այդ հաղթ դեռ ինչ որ մարդիկ հույս ունեն որ ինչ որ բանը փոխվելու որ հիմա ինչ որ իրավիճակա փոխվելու եւ մենք հետ ենք վերելու այդ ամեն ինչ իրականում դեռ հույս ունեն մարդիկ այդ մասով եւ նաեւ այն որ այդ առելի քանակի զոհերը առհեդ կորաստները, գերիները մարդիկ սկի մեջ են։ Հսկանում ենք իրենք, իրենք իրենց վիշտն ենes բայն սկում եւ քաղաքական պրոցեսներին ակտիվ մասնակցություն ցուցաբերելու առումով զերը պայ են մնում։ Եթե դուք ուշադրություն դարձնեք հանրահավաքների մասնակցում են, այնպես մի հանրույթ, որը եթե քիչ անգամում հանրահավաքի չգնացել։ Լրիվ ուրիշ ժողովուրդ է։ Այդ մարդիկ եղել են գործի մարդիկ, նրանք աշխատող, <strong>պրոդուկտ</strong> ստեղծող, համագարկ ծեվավորող մարդիկ են։ Հրահարական գտնվում։ Այսինքն, այսօր այն տрадиցիոն հանրահավաք անող հատվածը կարծես թե իներտ է իրեն պահում, որտեղ փորձում է հասկանալ թե ինչ է կատարվում նախ Ներսում, ինչ ովքեր են այնտեղ եւ ինչ պահանջ են ներկայացնում։ Այս մյուս կողմից էլ դեռ evas ինքը չի հասկացել, որ մենք այլևս ոչ թե Արցախ ունենք, այլ Հայաստանի ինքնիշանությունն է կոտրված։ Մենք այլևս ինքնիշանության հետ լրջագույն խնդիրներ ունենք։ Լրջագույն տտեսական սոցիալական ամբոտանգային էներգետիկ բոլորի մասներով դերը այդ իրողությունը դեր անհասանելի է մեր քաղաքացիների համար եւ այդ ամբողջը թե ինչ է քիչ մարդ մասնակցությունը բացարձակ կարեւոր չի քաղարաժարականի պահանջ որը ունի հանրային լրջագույն լեգիտիմություն верջ դա այս իշխանությունը մենք որովհետեւ չեմ գնում պետք է հավաքվենք ինք կողմով դեպքում դեպքում որը մենք մեր պայքարը շարունակելու ենք Ես շարունակելու եմ, մեկ մեկ Հայաստան քուսակցությունը շարունակելու իր որդեգած իրավական քաղաքական գործիքակազմով պայքարը։ Եվ մենք հասնելու ենք մեր նպատակին, ազ իշխանությունը européenne առաջ պետք է հերանա։ Այս իշխանությունը սպառնալիք է ներերքին ներ եւ արտաքին անվտանգության համար։ Հասկանում եք, ամուլ է այլևս։ Նրանք ոչ մի բանի պիտանի չեն։ Նրանք ոչ մի բանի պիտանի չեն։ Հասկանում եք, ոչ հանրությանը, ոչ բնությանը, ոչ մարդկությանը, ոչ մեկի պիտանի չեն։ Այդ խնբակը որևէ բանի գործոնակ չի։ Ինքը ոչինչ չի, չի կարող անել։ Որ մնաց թե վստահել այս մարդկանց որոնք 2.5 տարիից ཐանալով ժառանգություն ինչ որ ճափով կայացած պետականություն, ամբողջությամբ հիմնահատակ կազմակերտին պետական, կառավարման ամբողջ համակարգը, արտաքին քաղաքականությունը, առողջապահական համակարգը, տնտեսությունը, ավիացիան, կրթական համակարգը ամբողջությամբ տապալվածած ցախողված նույնիսկ եթե սպատերազմը չլիներ տար աստված չլիներ նորից էլի դնաց հրաժարական է օլի օրվա հրամայական էր մենակ պետք է հեռանան ស្տեւուշ արձակա որ շատ լավ գիտակցում են ինչ է նշանակում իշխանության կորուստը իրենց համար որտեվ քրական օրենսգիրքով որ բացում ես, առնваմասը 30% հոդվածներով իրանց կայել է եթեական քրական պատասխանատվություն։ Ավարտում ենք։ Մի քանի րոպե Պաշտյանը վաղ է հերացավ, լսեց մեր հartzazrուիցը, ձեզ հերացավ, ի՞նչ է լինում։ Ստեղծվում է ուրեմն ազգային համազանության կառավարություն, ապա քաղաքական, եթե քաղաքականի ապանա չպետք է ներդրությունների մասնակցի։ Գնե բոլորին այդ հարցնա, հիմա։ Բնու պակաս կրում։ Մեծ հարց է, եսպես ասեմ, ուրեմն եթե մենք այսօր ար կա ինչ-որ մեկը, ում դի որպեսի համաձայնবি այսօր ստանձնի պետության ղեկավարի პარտականությունները, թեև այստեղ հիմնական ու პარտականությունները մտի իրավունք </html> չկա։ Եվ պետությունը այս խորը կատակլիզմից, այս ցունամից դուրս բերելու բերը դնել այդ մարդու ուսերին եւ ասել ծավալի կառավարություն վերականգնի ռուսաստանի հետ հարաբերությունները, այս 1G-ի մեջ ներփակված 100 իջանոց համաձայնագրի մեջ փորձենք դնել հայկական շահը առավելագույնս գոնե պրակտիկ իրականացման մեջ ունենալով արցախի ինքնիշխանության ինչ որ էլեմենտներ, ապա մենք դրան խտրենք այդ մարդկանց։ Պետք է խտրենք համոզենք, որ կոդը էական չի, թե ով է իր անձնանունը։ Անկեղծ եմ ասում, Ձեզ։ Ով կարա այսօր դա առնի։ Չէ, դես էք իրենք միշտ ասում են, են 90 գինա ով ուզում է գա, կամ քոննա գնա, չէ, ժողովուրդ, պետք է գաննա ով որ կարա այս գործը անի, ով որ իրավասություն ունի, փորձ ունի կառավարում, կողմնակիցներ։ Միանշանակ։ Մենք Հայաստանը դրան չենք դնում, մենք մենք կօգնենք, մենք մաստ կկազմենք, մենք կոշաթակենք մեր ինտելեկտուալ, պրոֆեսիոնալ, տեխնոկրատ եւ գաղափարական բազայով։ Մենք ամեն ինչով կծառայենք կլծվենք այս գործին, բայց իրենք voraqum են սա որպես իշխանության համար պայքար ինչեն հասկանում որ ես իշխանությունը վերցնող առնվազն պետք է լինի խելագար որովհետեւ մտնի այսպիսի պատասխանատվության տակ ես եկել դեր պետք է խնդրել համոզել որովհետեւ մարտիկ համաձայնվենք դան ես դա մի անգամ ասեցի արդեն եթե այսօր կա մի քաղաքական միավոր սուբյեկտ ով պայքարում է օր ու գիշեր եւ բացառապես մտածում է դրա մասին իշխանությունը ապալյո մասին դա այսօրվա դեյուրե պետության ղեկավարն է եւ իր մանկապատանեկան խմբակը չկա հելևս ոչ մեկ իշխանության համար չի պայքարում բոլորը պայքարում են պետության եւ պետականության համար բոլորը պայքարում են հայ կորցված հայրենիքը հետ վերադարձնելու համար իշխանությունը ես պայም ոչ մեկին հետաքիչ իշխանությունը բերը ոչ մի հնարավորություն չի տալիս եւ ցախողվելը ապագա իշխանության համար դա ռոպեի հարց է ասիկա մահապարտ պետք է լինես որ համաձայնված քաղաքական առումով համաձայնված գնաս ես իշխանություն վերցնես Շնորհակալություն հարցազրույցի համար։ Ես էլ եմ շնորհակալ։ Մեկ Հայաստան Գուսակցյան նախագահ Արթուր Ղազինյանն եմ։ 24-ի օրն այսօր շնորհակալ եմ նաև ձեզ սուհاطության համար։